Ասել ես, թե չես Բան ասել, չխոսաս, Արջուկ, բան չխոսաս։ Ասել ես չզանգես ինձի։ Լսի, Արջուկ, բան մի րոպե, չխոսաս, մի րոպե, ասում եմ։ Արջուկ, Հիմա այդպես ես ասում եմ, այսքան լիֆտիդ մեջ մարդ կա, այսքան էլ մարդ մեզ ա նայում։ Հիմա տղեկ ոնց էլ է խոսակցություն է։ Դեմից ինձ ա զանգե, Մանվելը սենց բան արի, ասում եմ ապեր։ Մանվելը այսօր չհասկանալու կարա շատ բան արի։ Հեսա ես կհանեմ Մանվելի WhatsApp, կբացատրեմ, որ քո հանդեպ էլ իրան այդպես շփայի, մի հատ էլ քեզ կներես կասի, ապեր։ Ուրիշ ասի, Մանվելի քֆուրի համար ասի, այսօր Մանվել ունի քեզի պատասխան տալու, ոչ մեկ չի կարա այդ քֆուրի համար պատասխան տա։ Մանվելին հանում եմ գից ախպեր WhatsApp, ու Մանվելին ասում եմ, Մանվել, քեզի կոռեկտ կպայես, հանկարծ ավել բառեր չխոսաս։ Հել նմա Մանվելը WhatsApp, ապեր, մեկ էլ Արջուկը չի թողում Մանվելը խոսա բառը, ապեր, Արջուկ ընդից, արա այդ տղա, Արա սուտ ես ասում։ Արջուկ հələ մատի է, Արջուկ հələ մի րոպե։ Արա հել նմա լիֆտ ախպեր WhatsApp-ը Ախպեր հələ նորից վերև հանի, ախպեր թո հանի վերև խոսանք էլի։ Արջուկ հələ արի մի հատ WhatsApp-ով կապի ելնենք, ես դու Էդոն էլի։ Դե ախպեր ոչ մեկի դեպը չունեմ կապի։